Ուրեմն ով ինձ նման չի սիրում նուռ մաքրել, որտեվ ձեռքերը սևանում են, այն օրը մի հատ լայֆհակ եմ տեսել։ Ասացի, ես փորձել եմ արդեն մի անգամ, դուրս շատ է գիլա։ Ասացի, ձեր հետ է կիսվեմ։ Ուրեմն վերցնում ենք թասել ջուրը և պետք է ջրի մեջ մաքրենք նուռը։ Նռան հատիկները, քանի որ ծանր են, իրանք իջնում են ներքև։ Եվ ձեռքերը, քանի որ ջրի մեջ է մաքրում նուռը, չեն սևանում։ Ես նուռ շատ եմ սիրում, բայց նուռ մաքրել հեչ չեմ սիրում։ Այսենց պահում ենք ուղղակի ջրի մեջ և այսենց մաքրում ենք։ Նռան հատիկները սիրում են, այսենց իջնում են ներքև։ Իսկ այս վրայինները, տեսեք, անգամ սենց ջրի վրա են հելնում։ Ու այսենց սիրուն մաքրում ենք։ Ոչ ձեռքերն է սևանում, ոչ նռան համն է կորում։ Շատ հարմար է։ Ես գոհ եմ։ Դուք է փորձեք։ Տեսեք, այսենց հատիկները իջնում են ներքև, այս աղբը, հա, ոնց որ ասած, բարձրանում է վերև։ Այ այսենց։ Այսենց, սիրուն մաքրեցին։ Ուրեմն մեր տանն էլ միրգը առանձին կտրտում ենք, էդքան չեն սիրում, դրա համար մենք սարքում ենք մրգային սալատ։ Այսենց հիմա կավելացնենք նուռը։ Եվ սալատը պատրաստ է։ Ձեռքերս էլ մաքուր են։ Ամենակարևորը։